բոլորը ճանաչում եք Վահե Խաչատրյանին։ Ծափահարություններ։ Ողջույն բոլորին։ Վահե Խաչատրյանը սցենարիստն է եւ պրոդյուսերը Հերոսների լիգա նախագծի, որը շուտով դուրս կգա։ Միայնակ ես չեմ, նաև սցենարիստն է եւ պրոդյուսերն է Թյուշ Գևորգյանը, ով այս պահին այստեղ չի, եկեք բոլորը միասին, եթե կարելի է, շատ եմ խնդրում, ծափահարենք, ահա, կադրում նա երևում է, այդ մտահղացումը մեր երկուսինն է։ Ինչի մասին է Հերոսների լիգան։ Բավական հետաքրքիր նախագիծ ենք պատկերացրել, մանավանդ որ այդ հնարավորությունը ունենք արտերկրում նախագծեր անելու, սա որերորդ նախագիծն է արդեն, Լուիզա ջան, դու մեկին նույնիսկ ներկա ես եղել, նկարահանվել ես, եւ հենց այդ մթնոլորտը որոշեցինք օգտագործել, որպեսզի պատանիները, մարդիկ, ովքեր սիրում են երազել, այն ամենագժական տարիքն է, երբ դու ուզում ես դառնալ հերոս, իսկ հերոս յուրաքանչյուր մարդ կարող է դառնալ։ Հենց այդ կապակցությամբ կոչեցինք Հերոսների լիգա եւ հրավիրեցինք Հայաստանի թերևս լավագույն արվեստի դպրոցների ներկայացուցիչներին։ Եւ շոու դպրոց, որի ղեկավարն է Թյուշ Գևորգյանը, ներկայացուցիչներն են Անյուտը եւ Աննան եւ Տրիո ստուդիոն, Գրիգոր Դանելյանի եւ Ռիփսիմե Ելինյան ստուդիոն, որ ներկայացուցիչներ են Գորը եւ Ռազմիկը։ Եկեք բարձր ծափահարենք տղաներին։ Նրանք արդեն մասնակցություն ունեցել են նախագծին։ Այո, այո, մենք Սա հումորային նախագիծ չէ։ Բնականաբար, սա ռեալիթի նախագիծ է, որտեղ կարելի ասել սերիալի տրամաբանությամբ, ինչի՞ չէ նաև հումորային փոխհարաբերությունների մեջ հիմնված, բայց միևնույն ժամանակ ամեն ինչ կա այնտեղ՝ հույզեր, լաց, ծիծաղ, ուրախություն, Մրցակցություն։ դա պարտադիր, պարտադիր, եւ հենց այդտեղ որոշվում է, թե ում մեջ ինչպիսի հերոս է արթնանում դժվար ու կրիտիկական պահին։ Ինչ բացահայտեցիք Եգիպտոսում ձեր մեջ։ Երբ մենք խաղերի ընթացքում խաղում ենք, բնականաբար, երբ որ խաղում ենք, ուզում ենք հաղթանակ ձեռք բերենք, բայց քանի որ մեր կողքին կանգնած են մեր ընկերները, կային մարդիկ, ովքեր բացահայտեցին գծերը այն առումով, որ օգնում են իրենց ընկերներին, եւ կային մարդիկ, ովքեր մի փոքր խանգարում էին, քանի որ նրանք էին ցանկանում հաղթանակը ձեռք բերել։ Մեր եթերը նախատեսվում է հունիսի 21-ին, այդ իսկ պատճառով ես հորդորում եմ եւ խնդրում եմ, որպեսզի բոլորը միանան, դիտեն, քանի որ իրոք Իսկ կան մարդիկ, որ կներես, հիմա էլի կարան միանան եթերներից հետո, թե՞ չէ։ Երբ ավարտվի այս առաջին եթերաշրջանը, մենք ունենալու ենք երկրորդ, երրորդ տարբեր երկրներում, Հայաստանում։ Ինչպես հասկացա, երկու թիմ մրցում են իրար դեմ։ Ստուդիո եւ շոու դպրոց։ Հրաշալի է, մենք ձեզ մաղթում ենք կանաչ ճանապարհ, բարի ընթացք։ Շնորհակալություն։ Հերոսների լիգա Շանթի եթերում։ Տինտակոլը ներկայացնում է P100 Super Coat պատի էմալը։ Բարձրորակ լուծում ստեղծված մաքուր եւ վերահսկվող միջավայրների համար։ Այն ապահովում է երկարաժամկետ պաշտպանություն եւ գերազանց լվացվողականություն, ավելի քան 5000 մաքրման ցիկլ։ Դիմացկուն է քիմիական նյութերի նկատմամբ, չի կուտակում կեղտ, պահպանում է մաքրությունը նույնիսկ ամենաբարդ պայմաններում։ Հատուկ պաշտպանություն բորբոսի եւ սնկերի դեմ։ Հարմար է սննդի արդյունաբերության, լաբորատորիաների եւ բարձր մաքրություն պահանջող բոլոր տարածքների համար։ Տինտակոլ, երբ ժամանակն անզոր է։ Լուիզա, պատրաստ ես համային ճամփորդության։ Օ, իհարկե, ուր ենք գնալու։ Ուր ենք գնալու։ Լավ հարց է։ Սերանոյի աշխարհի համեր շարքի հետ կարող ենք բացահայտել Ճապոնիայի, Իտալիայի, Իսպանիայի եւ Բրազիլիայի խոհանոցներից ոգեշնչված յուրահատուկ համերը։ Այսինքն յուրաքանչյուր փաթեթ իր երկրի համային առանձնահատկությունն ունի։ Հենց այդպես։ Յուրաքանչյուր տեսականի դա ներդաշնակ համեմունքների համադրությամբ ընկուզեղենի եւ խրխրթան կրեկերների միքսն է։ Այսօր կարող ես ընտրել Իտալիայի հարուստ համերը, իսկ մյուս օրը Բրազիլիայի վառ տրամադրությունը։ Շատ լաւ, այսօր ես կնախընտրեմ Իտալիան։ Իսկ ես կնախընտրեմ փորձել Ճապոնիային բնորոշ միքսը։ Սերանո, ճամփորդեք աշխարհով մեկ համերի միջոցով։ Ինչ լավ բան է։ Դուզեց։ Լուիզա, դու խմորեղեն պատրաստում ես։ Իհարկե, ու շատ համեղ։ Չեմ կասկածում, բայց ասեմ, որ կարող ես խնայել ժամանակդ եւ օգտվել Brothers Sweet Hits, որը զարմացրեց շուկան իր տեսակով։ Ոչ միայն համեղ, այլ նաև մրցունակ։ Որովհետև պատրաստում են նույն սիրով, ինչ որ տանը, պահպանում են տնական խմորեղենի համն ու հոտը։ Լուիզա ջան։ Շատ լավ, հիմա կփորձենք։ Brothers Sweet, որակ, որը փոխանցվում է եղբայրաբար։ Իրոք շատ համեղ է։ Իսկ ես ժելե կուտեմ։ Մրգային, հավես։ Իտալական Մինոտի, Ջանֆրանկո Ֆերրե, Կալիգարիս, Նատուցի, Ստոսա Կուչինե եւ այլ հանրաճանաչ բրենդների պաշտոնական ներկայացուցիչը 30 տարի շարունակ մեկ կահույքի սրահն է։ Այստեղ ինտերիերի համար ամեն ինչ կարող եք ձեռք բերել մեկ վայրից, առկա տեսականուց կամ անհատական պատվերով։ Մեկ կահույքի սրահ։ Երջանկությունը սկսվում է տանը։ Ինյան Հենդ ռոլը արդեն 1 տարի է ապացուցում է, որ կատարյալ սուշին սկսվում է թարմությունից եւ էսթետիկայից։ Բացի սուշիից տեսականու մեջ կգտնեք նաև լապշաներ, փոկ բոուլներ, տոմ-յամեր, հատուկ քաղցր ռոլեր եւ մրգային մոչիներ։ Պատվեր կարող եք կատարել զանգահարելով 80 34 կարճ համարին։ Պատվերները ընդունվում են նաև ԱՄՆ-ից Zelle վճարման համակարգի միջոցով։ Ինյան համ, որն ուզում ես ամեն օր զգալ։ Սաշիմի սիրահար եմ, Լուիզա։ Տինտակոլը ներկայացնում է P90 Sunny Coat պատի էմալը, ստեղծված այն տարածքների համար, որտեղ հիգիենան առաջնային է։ Ջրակայուն եւ ամուր մակերես, պաշտպանություն խոնավությունից, կեղտից եւ մանրեներից, հեշտ մաքրվող, դիմացկուն ծածկույթ։ Անփայլ սաթինի էֆեկտով հարթ տեսք մաքուր եւ պրոֆեսիոնալ արդյունքի համար։ Իդեալական է հիվանդանոցների, դպրոցների, լաբորատորիաների եւ լոգասենյակների համար։ Տինտակոլ, երբ ժամանակ անզոր է։ Օլսելը ժամանակակից տեխնոլոգիաների աշխարհ է, որտեղ ներկայացված է էլեկտրատեխնիկայի լայն տեսականի, սմարթֆոններից մինչև խոշոր կենցաղային սմարթ սարքեր։ Այստեղ կարող եք գտնել այն ամենը, ինչ անհրաժեշտ է ձեր առօրյան ավելի հարմար, արագ եւ սմարթ դարձնելու համար։ Օլսել վաճառասրահները գործում են Երևանում եւ Գյումրիում, իսկ վերջերս իր դռներն է բացել նաև Կապանի նորաբաց խանութ սրահը Շահումյան 25 հասցեում։ Գործում է նաև առաքում Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում։ Օլսելում ձեզ սպասում են համաշխարհային ճանաչում ունեցող ապրանքանիշերի օրիգինալ արտադրանք, մրցունակ գներ եւ հուսալի երաշխիքային սպասարկում։ Օլսել, ամենուր ամեն ինչ հասանելի։